Լույս, որ վառվեց խորհրդավոր եւ հավատ, որ ճառագեց այդ լույսից։ Մայիսի 8-ի երեկոն ու գիշեր արցախցիների սրտում բրկրանքի ու հիացմունքի նոր լիցքեր արթնացան։ Շուշիի ազատագրման պաշտպանության բանակի 25-ամյակն ու մեծ հայրենականում տարածաղ թանակը նաեւ այսպես ամրապնդվեց։ Երկրի մայրաքաղաքը լուսավորվեց խաչի լույսով, Ստեփանակերտը բոլորող երեք խաչերին ավելացավ եւս մեկը։ Դա Շուշենի այսօր Քարաշենի բարձունքում իր հսկա վահանը բացեց հավատը։ Վերացականն ու իրականը միախառնվեցին իրար, իսկ խաչի իրական շքեղությունն ավելի մոտիկից վայելելու ցանկությունը դեպի Ստեփանակերտի մոտակա բլուր տարան շատերին։ Իրոք կյանքում զարմանալի նախախնամություններ կան, հետաքրքիր խորհուրդներ, որ մենք մեզ համար պիտի բացահայտենք։ Բոլորը շատ լավ գիտեք, որ Շուշիի ազատագրումը ի վերջո որոշվեց մայիսի 7-ին սկսենք։ Մի քանի անգամ ձախողվում էր։ Եվ այդ օրը բոլոր զինվորները խաչեր ունեին, ով չուներ խաչի նշան էին ներկում իրանց վրա։ Գաղտնիքը հետո պարզվեց։ Բուն իսկական խաչի երևման տոնը եղել է մայիսի 7-ին։ Այսօր նա շարժական տոն է, բայց դա եղել է 383 թվականին Երուսաղեմում մայիսի 7-ին 3 օր 3 գիշեր խաչի երկնքում երևացել էր։ Արեգակից ավելի վառ տիրոջ նշանը, Քրիստոսի նշանը։ Եվ հետաքրքիր այն է, որ այս տարի Շուշի ազատագրման 25-ամյակին այդ մեծ երատոնի օրը Դաշեն գյուղում, Քարաշեն գյուղի բլուրի վրա կանգնեցրեց 50 մետր բարձրությամբ 20 տոննանոց երկաթներից պատրաստած մի մեծագույն խաչ, որը մենք օրտնեցինք և Սուրբ Միրոնով օծեցինք։ Եվ այդ լուսավորվեց ճիշտ նորից մայիսի 7-ին, խաչի նշանը, խաչի երևման օրը և մայիսյան տոների նախաշեմին։ Սրանք խորհուրդներ են, որ Աստված մեզ հուշում է, ես ձեզ հետ եմ։ Իմ տերյունական նշանը խաչը ձեզ հետ է։ Մենք միշտ ասում ենք, Տեր Աստված, քո Սուրբ աչով, խաչով մեզ պահիր ու պահպանիր։ Եվ մայիսի 7-ին կանգնեց և ամբողջ գիշերը և ամեն գիշեր լուսավորում է մեր այս կենտրոնական տարածաշրջանը։ 50 մետր բարձրությամբ լուսատու խաչը տեղադրվել է Արցախի ազատագրման և պաշտպանության համար զոհված զինծառայողների հիշատակին։ Մանրակրկիտ հաշվարկների, ծանրաշատանքի արդյունքում ու, որ հետաքրքիրը, սեղմ ժամկետներում։ Խաչն իր մեծությամբ երկրորդն է Եվրոպայում, ամենամեծ խաչը, հազարամյակի խաչը Մակեդոնիայի մայրաքաղաք Սկոպիեյում է 67 մետր բարձրությամբ։ Այն հուշահամալիր է նվիրված Մակեդոնիայի կողմից քրիստոնեության ընդունման 2000-ամյակին։ Խաչի տեղադրումից հետո որոշ շերտերում քննարկումներ եղան, թե ինչու չգերազանցել ռեկորդը, երբ նման հսկայածավալ աշխատանք է տարվել։ Պատասխանը նույնքան պարզ է ու ազնիվ, որքան և նախաձեռնության մղումը։ Գաղափարը ծնվել է հաստատ ոչ այդ նկատառումով և հաստատ խաչի շուրջ աղմուկը հնարավորինս քիչ լինելու ցանկությամբ։ Եվ ապա չափերն ընտրվել է մանրակրկի դիտարկումներից, քննարկումներից հետո։ Մասնագետները պնդում են, եթե ընտրվեր այլ, ավելի մեծ չափեր, այն ճնշող ազդեցություն կունենար։ Նախագծող կազմակերպության տնօրենի, ճարտարապետ Վլադիմիր Պետրոսյանի աշխատանքային սեղանին դեռ խաչի նախագծերն են։ Ակտիվ աշխատանքներից հետո հետայացքն է, վերջի վերջո խնդիրը կատարվել է։ Կառույցը տեղադրված է Քարաշեն համայնքի հյուսիսարևելյան մասում գտնվող բարձունքում, որի բացարձակ նիշը կազմում է մոտ 1000 մետր։ Նախագծային առաջադրանքի հիմնական կետերից էր ապահովել բարեհաճ տեսանելիությունը Ստեփանակերտ քաղաքի հիմնական փողոցներից և ավանդաններից։ Սրանով բացատրված կառույցի երկրաչափությունը, աշխարհագրական դիրքը։ Խաչն ընդհանուր առմամբ բաղկացած է մոնտաժային 7 միավորից։ Դրանք հավաքվել են գործարանային պայմաններում, տեղում, տեղափոխվել մաս առ մաս։ Տեղում արդեն կծվածքներ իրար ամրացվել են, կոնստրուկցիան հավաքվել է հորիզոնական դիրքում, ապա կատարվել է ապամոնտաժում և տեղադրվել է արդեն 3 միավորից բաղկացած խաչը։ Տեխնիկական ժամանակակից հնարավորությամբ վերամբարձ կռունկը Քարաշենի բարձունք է հասել Հայաստանի Հանրապետությունից, տեղադրումն էլ մեծ դժվարությամբ է իրականացվել։ Ընդհանուր տարածքը, եղանակային պայմանները լրացուցիչ խոչընդոտներ էին ստեղծում։ Սակայն հմուտ մասնագետները ճարտարապետից, շինարարից, ներկարարից մինչև վարորդ իրենց աշխատանքը փայլուն են կատարել և խաչը կանգնեցվել են։
Խաչիրյանից ներկայացնում է 50-ը, 23-ի, 23 մետրի վրա մետաղական կառույց, ամրության և այլ հաշվարկները կատարվել է մեխանիկայի հայտնի մեթոդներով։ Մոնտաժման հիմնական խնդիրներից էր հենց կառույցի տեղադրման եղանակի ընտրություններ, որը բխում էր տեղամասի բարձր ռելիեֆի առկայությունից, բայց օգտագործելով տեխնոպարկի այսպես ասած սահմանային հարավությունները և մասնագետների պրոֆեսիոնալիզմը, դա մեզ հաջողվել է։ Մինչև կհավաքվեր 50 մետրանոց հսկանք, հարաշենի բարձունքում շինարարական երուզեր էր։ Հողայի մեծածավալ աշխատանքի իրականացվել, տեղում հարթեցման, հիմքի աշխատանքներ, զուգահեռ նաև ճանապարհաշինական տեխնիկան էր ակտիվ։ Այսօր անարգել կարելի է հասնել Արցախի նոր տեսարժան վայրը։ Հիանալու կառույցով Ստեփանակերտը զգալ ափի մեջ, վերցնել խաչից ճառագող լույսի մասնիկն ու հավատը վաղվա օրվա հանդեպ դարձնել ավելի լուսավոր։ Եվ որ ես նայում եմ այս լուսավոր խաչին գիշերները, հոգիս պայծառանում է, գիտեմ, որ Սուրբ Մերոնը ոծված է, օրտնություն է գալիս մեզ վրա։ Ամեն մարդ գիշերը տեսնելով մեկ անգամ պիտի խաչականքվի և ասի, փառք ես Տեր Աստված, թող քո Սուրբ խաչը միշտ մեզ պահապան լինի, մեր վահանը լինի, զեն հաղթության լինի, այդպես ենք մենք շարականներում երգում։ Եվ դա մեզ այդ նվերը ընծայեց մեր արցախցի լավ հայորդի Կոմիտաս Կարապետյանը, համեստաբար, որ չէր կամենում, որ որևէ մեկը դրա մասին իմանա։ Եվ ճիշտ մայիս 7-ին այն լուսավորվեց, իսկապես աստվածային նախախնամություն կա։ Ամեն տեղ, որ խաչը տեսնում ենք, ինքը օրտնում է իր տարածաշրջանը, պահպանում է, և մենք հասկանում ենք ևս մեկ անգամ մի բան, Աստված մեզ հետ է, մեզ օրտնում է, մենք ճիշտ ճանապարհին ենք, մենք պետք է շարունակենք մեր արդար պահանջատիրությունը, մինչև վերջնական հաղթանակ։ Աստված անընդհատ դա մեզ հուշում է, ուրեմն մենք չպետք է շեղվենք մեր ճանապարից, և ամեն ինչ Աստծով, Սուրբ խաչով ավելի լավ կլինի։ Թող Աստված մեզ օրտնելով օրտնի, և այդ նորակառույց, նորաօծ Սուրբ խաչը մեզ բոլորիս միշտ է լինի պահապան մեզ և մեր բանակին։ Ամեն։